խելոք։ Արի ворցուկ։ Արի ворցուկ։ Արի։ Հա փիսո ջան։ Պուճուրներ, եկեք այսօր ձեզ, արի պուճուրիկ, այսօր ձեզ ճիճվաթափ է։ Բերանիկը բացես, հեսա բացեմ բերանիկը, սա խմացնեմ։ Վերջ։ Մուլտիկ, էս մեկին խմացրեցինք։ Մուլտիկն ա։ Հաջորդը դու ես, քեզ խմացնեմ։ Всё, գնաց։ Քեզ էլ իջացնեմ։ Մի րոպե, մի գնա այնտեղ։ Մի գնացեք։ Մի վայրկյան կընկնեմ։ Դու խմեցիր, դու էլ դրան տես իջավ։ Գնամ նրան էլ վերցնեմ, բերեմ խմացնեմ։ Դե գնա, դու էլ գնա։ Մտել ես էստեղ, ինչ անես, գժուկ, հեսա դեղդ խմացնեմ։ Վերջ։ Հանգիստ, հանգիստ։ Գնում ենք։ Դու էլ խմեցիր։ Մի հատ էս պուճուրին նայեք, եկել ա Ավրորայի կողքը, նստել ա։ Հա, ворցուկս։ Տիրություն արեք, զգույշ եղեք։ Դե սիրուններս, լավ պահեք ձեզ, հենց ձագերին էլ ուշադիր կլինեք։ Այս սրբիչները եղել են իրանց տակ, կուլուրած գցած էր մի կողմը։ Սա էլ թրջած է։ Հիմա տեսեք, այստեղ բարձրությունը ոնց է։ Դնել, կարող եմ այս դիմացի հատվածը միայն դնել չորը, չնայած վստահ չեմ, որ կմնա։ Տեսեք, իրանք մտնում են խորքը, իսկ այդ խորքերը ես չեմ կարող շորտ փռել կամ բույն դնել կամ ինչ-որ նման բան։ Կար էս թաքստոցը, հա, ворցուկ ջան, դե տես լավ պահի քեզ։ Հա, մուլտիկ ջան, ձերը ներսում ա։ Պուճուրիկներ, դուք էլ եկեք փափուկը տեղում։ Ավազների վրա էիր պառկի, ինձ տեսար ու հեռվից եկար, հա, նիհարս, արի, արի։ Կեր նիհարս, կեր։ Ինձ ճանաչեց ու հեռվից վազեց, դե կեր սիրունս։ Արի, արի, ես գիտեմ, որ ճանաչում եք։ Պատուհաններին ես նայում, որ կեր տան, արի։ Կեր, ոչ ոք չկա, հանգիստ կեր, սիրունս, լավ ես։ Եկեք, եկեք։ Սպիտակ ընկերուհուդ էլ վերցրու, արի։ Ճանապարհը զգույշ անցնենք։ Վախկոտ, արի։ Հանգիստ։ Ես գնամ նոր դու, տեսեք ոնց հարմար գտնում եք։ Վախկոտ, արի, ինչ դժվար եք գալի։ Ջուն։ Սևուկը սպասում է ջրի։ Արի, արի խմի։ Ես հեռանում եմ, նոր մոտենում ա խմի։ Հա, դուք էստեղ կերեք, արջուկ։ Այնտեղ ես ուտում, հա, սպիտակ, դու էլ ես էստեղ կերեք։ Սևուկ, դու էլ սա կուտես։ Կեր, արջուկ ջան, պառկել ա, ուտում ա, սիրունս։ Հա, դու կեր, Սևուկ, մի գնա այս կողմ, էն կողմ, մի տեղից էլ դու կեր։ Հինգը տեղ լցրել եմ, որ բոլորդ ուտեք, հենա, գնա կեր։ Տեսնենք, ինչ ա լինում հետո։ Հարգելիներս, ես ամեն օր չեմ խնդրում օգնություն, ամեն օր չեմ խնդրում կերի գումար, անհրաժեշտ խնամքի պարագաների գումար։ Շատերն են հարցնում, ինչ եղավ կացարանի հարցը։ Իրականում ինձ պետք է մեծ խոշոր դրամահավաք, դրա համար անցած տեսանյութում խնդրել էի կոմենտում, որ ով տեղյակ է այդ կայքի մասին, որը Հայաստանից դնել հնարավոր չէ, դրսից է պետք, տեղյակ պահի, որպեսզի տեսնենք, հնարավոր է արդյոք կազմակերպել մեծ դրամահավաք և արագ վերջացնել կառուցումը։ Խնդրում եմ, օգնեք։ Ցանկացած օգնություն, ցանկացածի օգնություն, ցանկացած տարբերակով, հավատացեք, օդ ու ջրի պես է պետք այս կենդանիներին։ Մի եղեք անտարբեր և մի սպասեք միայն, երբ որ ես հատուկ կասեմ, որովհետև իրականում դա միշտ է անհրաժեշտ։ Պարզապես տեսակով խնդրել ամեն օր օգնություն չեմ կարողանում։ Չեմ ուզում անընդհատ ասել, բայց հավատացեք, որ միշտ է անհրաժեշտ։ Պուճուր ձագ, ահա, մաման ա կաղացող, ես էլ ասեմ, այդ ձագը ում։ Չես հաճում օրի։ Այսօր էդ մեկն ա։ Մի հատ իջի դու հլը։ Արի։ Արի, արի։ Կերեք դուք մայր ու ձագ։ Էս լցրել է ես խեղճի համար։ Դե դու էլ արի այնտեղից։ Էստեղից կերեք ու ձայն չլսեմ։ Գնա կեր հանգիստ, լավ էլի։ Դուք էլ էստեղ եք ուտում։ Զարքերին ու մորը էն կողմն եմ տվել։ Կերեք։ Էհ, խեղճուկներս։ Վախկոտներս, հա, այն ներքևում, որտեղ ես տանում կերակրում եմ, ուտում են, այստեղ չեմ կերակրում։ Իրենք հետո թողնում գալիս են շենքերի բակ։ Մարդկանց մոտ պարզապես։ Այսինքն չեն մնում այնտեղ, որտեղ իրենց կերակրում ես։ Հա, արջուկ ջան, գնա հովին։ Հենց դրանով էլ կոչվում են ընտանի կենդանի, ձգտում են դեպի մարդիկ։ Ուտելուց բացի նաև սիրվել են ուզում։